մասնակցելու համար, այստեղ է նաև կենտրոն համայնքի նախկին վարչական ղեկավար Վիկտոր Մնացականյանը, պարոն Մնացականյան, որ համայնք տենց է չդարավ կենտրոնը, ոնց է որ Երևանը համայնք, քաղաք դարավ, վարչական շրջան դարավ, իսկ համայնք չդարավ, իսկ այսօր գիտեք ինչ է այս պայքարը, կոնսերվատորը, երաշտական համայնքը դարձավ համայնք իշնորի այսօրվա քաղաքական իշխանությունների եւ այդ պատասխանատուների ապաշնոր կառավարման ամբողջ Երևան քաղաքի նաև ինտելիգենցիա ոչ միայն երաշտական համայնք, հիմա ոտքի ականն է։ Հիմա լսում ձեր հարցը կներեք։ Պարոն Մնացականյան, նախ ձեր դիրքորոշումը արդեն ակնհայտ է, որ դեմ եք։ Կմանրամասնեք հատկապես ինչու, այլընտրանքային տարբերակ այդ ակադեմիական քաղաքի հետ կանել, իրատեսական եւ լավատեսական չէ։ Ես հարցին կարող եմ պատասխանել մի քանի առումով։ Առաջինը որպես քաղաքային պլանավորող կուզեի, երկրորդը կուզեի որպես ամենակարևոր երևանցի, որը սրտացավ Երևան քաղաքի եւ հատկապես նաեւ Երևան քաղաքի մշակույթին, իսկ եթե քաղաքը չունի մշակույթ, քաղաքը դատապարտված է, ոչ ծառերն են դառնում անիմաստ, մայթեր, ինչ որ մենք համար պայքարում ենք։ Եվ երրորդը նաեւ որպես ես ժամանակին աշխատել եմ Հայաստանի Հանրապետության ազգային ֆիլհարմոնիայի նվագախմբի տնօրեն, նաեւ որպես դա, որտեղ սա մեր երաժշտական համայնքի համար ընդհանրապես շատ մեծ վնաս կլինի, որտեղ երբ որ դուք տեսնում եք օպերայի բալետի ակադեմիական թատրոնը եւ Արամ Խաչատրյան համերգասրահ ազգային նվագախումբը ֆիլհարմոնիկ գտնվում են անմիջական մոտիկության կոնսերվատորիայի հետ։ Եվ եթե գիտեք, չգիտեք, ասեմ, անգամ Սերգ Ստորգետնյա հնարավոր կոմունիկացիաների հնարություն կա ժամանակին Գևորգ Թամանյանը ավարտելով իր հոր Ալեքսանդր Թամանյանի զգլուխ գործոցները օպերան վեդագամինքն է նախագծել այս ամբողջ այս թաղամասը, սա նախատեսված է եղել նաև որպես ուսանողական թաղամաս, այսինքն Երևանի ընդհանուր վերածնունդը սկսել է օպերայի բալետի ակադեմիական թատրոնի շենքով, հետո անցել են այս կոնսերվատորիային, հետո գնացել են արդեն հետագայում այս Գեմպլանի, այդ ուղակաձևային, որ այդ համասարանը իր ամբողջ մեծ բժշկական համասարանը առաջազով է եւ այլն։ Հիմա ուզում է քաղաքը, այսինքն այսօրվա կառավարությունը առանց հստակ եւ գրագետ մոտեցումները ներկայացնելու, առանց վերլուծության, առանց երևանցիների կարծիքը լսելու, այս ամբողջ տրամաբանությունը, հա, հատակագծային գլխավոր եւ մնացածը մշակութային եւ այս սաղ դիսոնանսն ուզում առաջացնել, ինչի պատճառով որ չգիտես հիմնավորում։ Իրականում միանշանակ պետք է վերջակետ դնել եւ մոռանալ այդ ծրագրի մասին։ Ես ես ասեմ, կան երկրներ, որոնք ունեն հաջողված փորձ, երբ որ կենտրոնում որոշակի, ասենք, եթե մեր մոտ եղել է Մարքսիզմ Լենինիզմի ինստիտուտ, հիմա չոր դեսպանատունը, նման ինստիտուտները, որոնք կորցնեն իրանց ակտուալությունը, հնարավոր է, բայց Երևանում մենք հիմա չունենք որևէ ինստիտուտ, որ կորցնել ակտուալությունը։ Եթե նայեք, մենք վերցնենք Փագենք մշակույթի նախարարությունը, ինչ որ մի օր բնականաբար լինելու է, որ մենք փակենք, այսինքն պարիպետականը միացնենք բարեկամության համույթի հետ, նույնը միացնենք, ասենք, կամերային երաժշտության տունը, չգիտեմ, Թաթուլ Աթունյանի ազգագրական անսամբլի հետ։ Այս սա է պրոբլեմը, երբ որ միացնելով դա օպտիմալացում չի, սա մեծ պրոբլեմ է, սա ընդամենը վատ կառավարման ձև է, որը մարդիկ, եկեք հիմա օրինակ վերցնենք նույն պարիպետական օրինակով, ինչ որ բան փոխվեց այս քանի տարում, դուք տեսաք, բացի վատից ոչ մի բան, այսինքն այս ժամանակ որ առանձին դրանք, երբ որ դուք իմենակ Թաթուլ Աթունյանի ասամբլ, ինչ դժվարությամբ է ստեղծվել, եթե կոնսերվատորիա, ինչ մարդկանց աշխատանքի շնորհիվ, այդ նույնը ոնց որ մենք վերցնենք մենք ազգային ֆիլհարմոնիկը, միացնենք օպերայի նվագախմբի հետ, հետո ասենք կամերային ենք մերցում միացնում, նույնը կարող չգիրեմ սիմֆոնիկը, սաղ միացնենք, ասենք դրավ Երևանը, էլի մի բանը, այսինքն ենք կործում, նույնը ագրարային համասարանը, մի երկիր, որ դա, այսինքն մեր հիմա ամենաշատ պրոդուկտը, որ մենք աշխարհին տալիս ենք, ցավոք դա մշակույթը չի, ցավոք հատկապես դա ժամանակակից արվեստը չի, դա ունի գյուղատեսական ապրանքներ, չունեն հստակ մասնագիտացում, բռնեցին ռեկտորը, նոր բավականին ասում են արդյունավետ աշխատում էր, բայց հիմա նենց հնանում, որ ուզում են ղեկավարության, ով որ ինքիչ փորձում ամբոստանա շարքից անեն, որ սկսեն ինչ-որ այդ վաճառքներով զբաղվել շենքերի, բայց ելեմ ասում, դա նույն համակարգային պրոբլեմն է, գյուղատեսական նախարարությունը մշակույթի նախարարության պես փակեցին, ստորադասեցին ընդհանրապես գյուղատնտեսության ոլորտը, բայց հենց նույն վարչապետին պետք է լինի ինչ-որ ռեյտինգի բարձրացում կամ մարզպետանը, վազում են գնում են ինչ-որ այս հաջողված բանին, հա, ֆերմա կամ եւ այլն նման տեղեր,
Sa mes problema. Voi firma hai ca al cata ca pan, voi cine hat ca pe dușa cu tine. Este rectoratul care se set pe snelkin hamos muncune, vor ieren calogana niver, ce ieren suzați în hasna, nici pe siren ken, și un ieren stănit duș ceva. Duc chisume, et hamos muncă. Este numele vor, nah, e șadu orice nume, tikin sune, este tikin sune, în ceana cel de hover, hamutit, hai să ne omena ca ia țați, e numele el cea hambelițer, e ca. Եվ գիտեք, այստեղ պետությունը պետք է առանձին մոտեցում ունենա, այստեղ համ կրթության նախարարության, որը լի չունենք, համ մշակութային նախարարության խնդիր կա, այստեղ կոնկրետ ինչ վերաբերում է նաև Երևան քաղաքապետարանը, որտեղ նա, երբ որ մենք ակադեմիական քաղաքը փորձում ենք տանենք այդտեղ, դա ստրատեգիական է, ասում եմ որպես ուրբանիստ, դա մեծ խնդիր է, այսինքն նախապատերազմական երկրում մենք չենք կարա մեր սաղ երկասարդներին հավաքենք միտեղ ասված ոչանի, բայց սաղ բոմբերը որ ընկավ. Դուք հասկանում եք, իրանք արդեն մի հատ հասկացան, որ այդ աշտարակը պրոբլեմա, որովհետև Երևանի մենտալիտետը նա չի, որ շատ մարդիկ չեն թող իրանք օրինակ աղջիկ երեխաները մեքենայով ամեն օր տրասայով դուրս գան գնան հասնեն աշտարակ, հետ գան, ոչ մեկ չի թողելու նույնը դիշերին իրանք տղա կամ աղջիկ երեխաները, ինչա ինչ որ մեկի մտքով անցելը կներեք այդ ակադեմիական քաղաքի գաղափարը։ Երկրորդը դասախոսական կազմը, մենք հազիվ կենտրոնում հազիվ կամ հավաքվել են լավ դասախոսական երիտասարդ կազմ, որ մի քիչ թե շատ ունեն, ասենք մասնակցել են մրցույթների, ինչ օրևել են կոնֆերանսների, հիմա այդ երիտասարդներն ասենք դեմա գնացեք այլ քաղաք, հա մոտիկ ասեցին դեպի Երևանի, բայց այնտեղ սկի քաղաքային հատակագծային պլանավորման անգրագետ մոտեցում կա, լավա որ դրսից են կանչի, բայց ես չգիտեմ այդ գերմանական կազմակերպությունը ինչ կազմակերպությունն է, բայց մենք գիտենք այն, որ կա նույն օրինակ, օրինակ ինժեներական քաղաքի դեպքում, գնացեք ինժեներական քաղաք, այս կողքը ստիպտիզակում, այն կողքը մեկը ոչ խարամորթում, այն կողքը ավտոզապչաստ են կանդում, չի կարելի էս մարդկան վստահել դեմ, ասած դա է, կարող է մի օր գա, իրոք պետք լինի կոնսերվատորյան, օրինակ, չգիտեմ, պետությունը որոշի վաճառի, բայց այն դեպքում եւ 10 անգամ ավելի լավը պետք է, թե 10 անգամ ավելի ուժեղ հիմնավորումով։ Բայց մենք հիմա չենք մասնակցում որևէ միջազգային, ասենք Մեցո TV-ին միացնում ես, Մեդիչի TV-ին միացնում ես, միջազգային փառատոներին մենք ներկայացված չենք լինում, սա է խնդիրը, որտեղ հենց խնդիրը այս կրթության մեջ այդ փողը ունեք դրեք ինստիտուտի մեջ։ Պարոն Մնացականյան, երեք գիտության պետական կոմիտեի նախագահ Սարգիս Հարությունյանը պատասխանելով մասնագիտական համայնքի ընդդիտարկումներին, որ արդեն այս ամբողջ այս տարածքը երաշտական հանգույց է եւ մարդիկ ոտքով գնում են, չգիտեմ, օպերա, ֆիլհարմոնիկ, ամբողջ աշխատանքը ուսանողների դասախոսների կենտրոնացած է այստեղ, ասաց, որ շատ հեշտ տարբերակով 10 րոպե քայլելու փոխարեն թող 30 րոպե տրանսպորտով գնան նստեն ակադեմիական քաղաք հանգիստ կգան։ Դուք այսպես քաղաքային պլանավորման տեսանկյունից հաշվի առնելով այն ցանրաբեռնվածությունը ճանապարհները ռեալ է համարում, դա արդյոք 17-րդ թագամասից ակադեմիական քաղաքից կենտրոն հասնելը 30 րոպե կտևի, եւ դա ինչ այսպես ծախսերի, ինչ ժամանակների, ինչ հաշվարկների հետ է կապված։ Սոնա ջան, ես ձեզ իմանացի, ես չգիտեմ այդ ձյաձի ինչ է ասել, ճիշտ ասեմ, չեմ ճանաչում, բայց այդտեղ մի հատ մոդել կա աշխարհը, ուրբանիստիկան, զարգանում է օրինակ կոչվում 10 րոպեանոց քաղաքի կոնցեպտ։ Դրանով օրինակ գնում է աշխարհի լավագույն ամենահաջողված եւ ռեյտինգային քաղաքապետը Փարիզի Անի Դալգոն, Փարիզ քաղաքը այդ մոդելի, դա կոլումբիացի ուրբանիստի նախագիծա, մենք շատ նման տարբեր կոնցեպտներով վերցրել ենք եւ մենք մասնակցել ենք մարդամոտ քաղաքի կոնցեպտով։ Ինչ է մարդամոտ քաղաքը, վերցած է նման տարբեր կոնցեպտուալ փոփոխություն, որը հարմարացել են Երևանի ռեալ իրականության։ 15 րոպեանոցը դա ամենաօպտիմալ ժամանակն է, որ մարդը չի հոգնում, դա ծերերը, երեխաները կարող են գնալ իրանց տնից բուժական բուժական որևէն պոլիկլինիկա, հիվանդանոց, այգի, ժամանցի, աշխատանք, ուսման տեղեր, խանութ եւ ինչ որ չգիտեմ, կինո գնան եւ այլն։ Երևան քաղաքը ինքան պետք է համաչափ զարգանա, որ 15 րոպեանոցը մենք պայք, ինչի՞ էս տրաֆիկը առաջանում, որովհետեւ դուք պատկերացեք աջապնյակի բնակիչը, մալացի բնակիչը ուզում է գնա, օրինակ աջապնյակի բնակիչը կինո, կարող է կինոթատրոն ասել, կինոթատրոն աջապնյակի դարել է մեքենայի խանութ, նոր-նորքի կինոթատրոնը դա նոր-նորքում ասենք ամենամեծ վարչական շրջաններից է, մի հատ բասեին չկա, հասկանում եք, ամենաշատ 100 հազարավոր մարդիկ են ապրում, մի հատ բասեին չկա ընդհանրապես, ինչի՞ ամեն ինչ որ մեր երեխաները արժանի չեն բասեների, այս մարդիկ չեն կարողանում ֆուտբոլի հրապարակներ, Պետրոս Զարոյանը ասում նիստին ասեց, զարգացնում են բաներ, շատ ինչ որ տարբեր բաներ, մշամարտ, շատ ուրախ են, բայց ֆուտբոլի, անգամ բակային ֆուտբոլի հարց չի լուծվում, բայց մեր մոտ մենք պետք է վերաիմաստավորենք 15 դոկտորանոց քաղաքը, վերաիմաստավորումը կյանքը, մենք 10 դոկտորի մեջ պետք է ունենա մեր երեխաները առաջինը գրադարան, բայց մեր գրադարաններ ունենք ես մոտակայքում, գնանք ախոտ շապատով մի հատ մարդ չմտնի, որտեվ մենք պետք է գրադարանը չէ փագենք կամ վաճառենք, պետք է վերաիմաստավորենք, որտեվ հենց այդ նույն համայնքում ապրում են արցախահայեր, նույն համայնքում ապրում են սիրահայեր, որը զբաղ այդ մարդիկ տեղ չունեն գնալու,
Բայց այդ մարդիկ կտրել են իրենց բնականոն կյանքից, մշակութային այդ արյալից, պետք է գոնե ասենք այսինչ գրադարանի, այսինչ մասնաճյուղը շաբաթեկա մի քանի օր երկու ժամով այսինչ համայնքին տրամադրենք։ Այսինքն այս չլուծված հարցերը, իսկ այդ 30 րոպե որ ուզում են քայլեն, իրանք թող քայլեն ինչքան ուզում են, բայց չկպնեն մեր Երևանի պատմական ծառերին, շենքերին, տեղանքներին, այս նման հարցեր շատ։ Ամենացակային փորձը եկեք ձեր մոտեցումները ներկայացնել իշխանություններին, գուցե իշխանության մեր ձեր ընկերներին։ Ախր որ իշխանություն են։ Ես լավ չեմ հասկանում, այս իշխանությունը մի ձեռը չգիտի ինչ անում, մի կողմով միլիոնով փող են տալի, տեսնում եք շենքերին ծարկում, եկեք այդ պարզումը ծախսում, բայց սա սրա գումար ո՞վ է տալու, հասկանում եք։ Մի կողմը բռնում են, պետք է մայթ հուսով եմ չեք գնում, չէ՞։ Մի կողմը ուզում է մայթ բանանի, նույնը ո՞ւմ հետ խոսանք այս իշխանությունը, դուք բացատրեք։ Լավ, վերջին հարց, բայց մնացական 3 իշխանության այս ներկայացները, որոնք տարբեր ներկայացուցիչներ նշում էին, որ լկտի սուտ է շենքը, չի վաճառվում, հյուրանոց չի դառնում, բայց չէին հերքում համասաների միավորման այդ գաղափարը կգմսեի։ Տեսակ, որ անգյանք իրանց էլի բան արեցին։ Չէին հերքում, չէին էլ խոսում այդ մասին, ինչու են այս ձևով հերքումը տարածում, արդյոք ուզում են չեզոքացնել այսպես աղմուկը, վտանգը։ Նայեք, այստեղ որ ասում եմ, հենց այդ հերքելու հարցը, մենք չենք կարող այդ գտնենք, հիշենք ով որ մեկն էր ասած։ Սիսակ Գաբրելյան, Լուսինե Բադալյան։ Լուսինեն է, Սիսակն է, երևանցիներ են, կարծում եմ, եւ իրանք համոզված եմ եւ հույսով եմ, դեռ 3 տարի հետո, 5 տարի հետո պարզերեսով Երևանում քայլելու են։ Որտեվ նույն Սիսակը ինձ հետ էր օգնում էր օրինակ օպերայի կաֆեներին ժամանակ ապա մոնտաժմանը։ Բայց սենց հարցերին չես կարա, որ անպայման վերցնես, որ չես, ամեր քաղաքական թիմի ես ինչ փոխնախարարը մա սխալ բան արել, հա, այս մի նախարարը եւ այլն, կամ նույնը վարչապետի մտքով մի բան անցա, պետք է այդ կպչուն մտքերից ազատվել, գնալ բացատրել, ասել հարգելիներես, սա ակնհայտ բողոքը առաջացնում։ Հիմա այս դալիճում հուսով եմ, որ հիմա հավաքվել են, հավաքվում են Երևանի ինտելիգենցիայի ծերուսկը, որոնք սրտացավ են, դուք ախր իմանաք ինչ մեծ դժվարությունով է ստեղծվել այս կոնսերվատորիան։ Դուք որ այս մարդիկ չեն ուսումնասիրել, մեկը տանի վարչապետին այդ պատմությունները ո՞նց է ստեղծվել, այդ սա ինչ մարդիկ են հրավիրել տարբեր տեղերից։ Հենց այն էլ քիչ չի այդ մարդը, որ ցա ստեղծվել։ Ինչքան հետաքրքիր չի, մի ձևը կամ են գնում ենք, սպասում ենք մյուս ընտրություններին, հա, սպասում ենք պարլամենտականներին, մարդկանց ասում ենք ստեղծում կամ առաջանում են վզումներ նման։ Բայց ինչ ենք մենք տեսնում այդ համայնքնա ձևավորում։ Ես այսօր նույնը կրկնել եմ քաղաքապետարանի այդ տրանսպորտի թանկացման դեմ պայքարում։ Երևանում արդեն 10-ից ավելի ակտիվ շարժումներ կան։ Ոնց որ, օրինակ տեսնում ենք, օրինակ Կոնդի բնակիչներին, Ֆիրդուսի բնակիչներին, Լվովյանի այս խնդիրները, տրանսպորտի թանկացման, տաքսիի դեմ, տարբեր տիպի էլի կներեք այս պայն մոռացել, մենք 12-ը հատ հաշվել ենք։ Նույնը, ոնց որ էս կոնսերվատորիայինն է, նույնը չգիտեմ ակադեմիական քաղաքին, սա վատն է, որ չկա մասնակցային կառավարում Երևանի։ Այսինքն ժողովրդական բաստիոն իրան հրճակած իշխանությունը ասա չի լսում այդ մարդկանց։ Մեր երևանցիներին չեն լսում, բռնեցին կարմիր գծերը, թանկացրեցին առանց կենտրոնի բնակ չի լսելու։ Այնքեր ջան, այս մարդը իր բակում ինքը ունի ավտո, բայց չունի բակ։ Մարդը փողոցում չի, ասենք այս մարդու կյանքը դժվարացրեցինք 160,000, եթե ինքը ունի 2 մեքենա, մի հատ առանց այս մարդկանց հարցնելու, առանց Երևանսին, ասում են գույքը հարկը բարձրացրեցինք։ Դուք գիտեք այդ ինչ մեծ կառավարությունների հրաժարականների առիթ կարա լիներ։ Մարդը տունը նստած առանց հարցերը պարլամենտը որոշեցի, որ պետք է գույքի հարկը բարձրացնեն։ Եթե ինչ-որ մեկը նորա տունը գնում, խնդրեմ, պիտի հաշվի արդեն նոր տարիֆով ա տալիս։ Եթե ինչ-որ մեկը ժանգամ ժառանգում ա, բայց դու չես կարա մարդը, որտեղ էս կոնսերվատորիա դասախոս կանայք կան, որոնք ապրում են Կասկադում, այդ մարդիկ երեխա չունեն, կամ երեխան է դուրս են, ինքը գիտեր, որ տարեկան վճարում էր 20,000 դրամ գույքի հարկ, մեկը իրան ստիպում է, որ ինքը թողի գնա, չէ, դու կառավարությունը ես պետք անեն, որ ես մարդիկ իրանց բնական միջավայրում միշտ կարողանան ապրել, պետությունը չի կարող կամ փող, դու մենք փող հավաքենք, գույքարկը շատացնում ենք, մնացած փողերը շատացնենք, բայց մենք էլ տեսնենք ինչքան կոռուպցիա սկանդալներ ունի քաղաքապետ, իսկ տիրություն չի կարողանալ գործունեն այս են անում կամ այն ոնց են։ Համենացականը կարծիք կա, որ այս կարգի մանը, այսպես ասած, այդ անվտանգայինի համեմատությամբ ավելի նվազ խնդիրները դաշտ են նետում հենց գլխավոր խնդրից ուշադրություն շեղել։ Կա տենց ման, ես այդ քանի որ նոր եմ քաղաքացիության մեջ, ես շատ բաներ կարող եմ ասել։ Բայց թիմին ծանոթ եք ամեն դեպքում Փաշինյանի, աշխատել եք իր հետ։
Դուրը մամուտ իրանց եթե տես բանեն անում, բայց դրա համար հավատացեք բոլորը պատասխան են տալու մեր։ Մի վարկյան չկասկածեք։ Ես ասում Երևանցին, մի վարկյան չկասկածեք, բոլորը պատասխան են տալու այս ամեն ինչի համար, այս ստրեսի համար, որ այս ազգին քանի տարի է մենք ենթարկում ենք։ Յանից ամեն ինչ սա նորմալ էր, հիմա ասեն կոնսերվատորան ենք փակում մշակույթի, սա նրանց է, որտեղ մենք Երևանցիները հայերս ներեցին, որ մշակույթի նախարարությունը փակեցին, գյուղատնտեսության նախարարությունը փակեցին, ու էլ մի շարք բաները։ Այսինքն անիմաստ, էլի հետ գամ ամենասկզբից, եթե ինչ-որ մեկը չկարողացավ բացատրել, ինչի ենք մենք պարի պետականը միացնում բարեկամության համույթի հետ, ինչի ենք միացնում նագուն երաժշտական, ասենք, անսամբլը միացնում ենք այս մի բանի հետ, ու իրականում ինչ եղա, ոչ մի էֆեկտ, բացարձակապես զրո էֆեկտ, ով է հիմա սրա համար պատասխանատվություն կրելու։ Հիմա էլ վերցնե շենքը ծախեցին, ընկան կրակը, տես մի անգամ ենք արդեն ընկել ենք կրակը Երևան քաղաքի, ասենք Սևան հյուրանոցը կորցրեցինք, որևէ մեկը երիտասարդական հյուրանոցը կորցրեցինք, հիմա երիտասարդական պալատը նույնն, ասենք հիմա Հայփոստի շենքն են ուզում քանդեն, նույնը ուզում են Զվարթնոց օդանավականը քանդեն, վերջը Երևանը պետք է խոսք ասի, թե չէ, ինչքան կարելի է։ Ուշացած չէ ցախմուկը բանունացած։ Բացարձակապես։ Տեսեք, երկու տարի անցած խոսում ակադեմիական քաղաք, ասում է, որ լինելու է 4-5 կլաստերներ, SS բուհերը պետք է միավորվեն, նույնիսկ մի քանի շաբաթ առաջ Փաշինյանն ասում է, որ պիսի բուհերի շենքերը վարձակալությամբ պետք է տրվեն, որտեղ այդ գումարները հետո ուղղվեն ակադեմիական քաղաքի կառուցմանը, այսինքն լռություն, հետո մի հատ աշխատանքային խմբի ցանկա ներդվում արտահոսք լինում, նոր հանկարծ մարդիկ քնից արթնանում են, համայնքը մասնագիտական այսպես ոլորտ արթնանում է, ուշացած չի, երկու տարի է խոսվում։ Այդ դա լավա որ արթնանում է, դվկարա դա չն է, եթե կարելի մնացա որպես վերջին հարցերի պատասխանեմ ու գնամ, որտեղ հա ներողություն էլի պետք է գնամ։ Մի հատ օրինակ բերեմ Բրյուսել ինստիտուտի օրինակով։ Ես ինքս եղել եմ Բրյուսել ինստիտուտի հոգաբարձությունների խորհրդի անդամ, 3 տարի աշխատել եմ, հետո ասենք տարբեր թեմաներով մենք հավաքվել ենք, զրուցել ենք, որտեղ Բրյուսել ինստիտուտի անունը Երևանի Բրյուսելի անվան լեզվը, հասարակիտական երկար ինչ-որ անիմաստ անուններ էր, կամաց-կամաց փոխեցին, բայց այնտեղ էլ ղեկավարությունը չկարողացավ ըստեք բացատրել ինչ անշանակում Բրյուսելի ինստիտուտը։ Ժամանակին, երբ որ իմ այրը սովորել էր, այն ժամանակ օնակ օտար լեզուների ուսուցիչը վերապատրաստ, դա շատ պատվաբեր էր, հա, երեխաներին կրթում էին։ Հիմիկվա Բրյուսելի ինստիտուտը գտնվում է Սարյան փողոցի վրա, Սարյան փողոցի հետ կողքի կաֆեների մատուցողները բոլոր ավելի լավ են խոսում անգլերեն, կարողան է ուսանողները։ Հասկանում եք, ժամանակ Իրանը մցնում է, որ այդ ինստիտուտները պետք է վերային մասշտաբորեն, այն դա եմ ասում, միանշանակ է, բայց Բրյուսել ինստիտուտի տանիքում 2000 առակուսի մետր ավել, ուրեմն մի հատ ընտիր տարածք կա, այն դեպքում, որ ընդհանրապես չի օգտագործվում, պետությունը մի կոպեկ չի օգնում Բրյուսել ինստիտուտին, որ հազարավոր երեխաներ մեծ մասը Բրյուսել ինստիտուտի մարզից են, այդ երեխեքը լսարանից բացի տեղ չունեն գնալու։ Ոչ բուֆետ կա նորմալ, բայց այն պետք է անվճար ժամանցի վայրեր ունենա։ Այդ վերևի 2000 մետրը կա, շատ են ուզում փողը 2000-ից 1000-ը թողտան մի հատ ինչ-որ գերասենյակի վարձով, այն 1000-ը սարքեն, այսինքն այդ ոնց են համատեղ աշխատանքի այդ co-working spaces բացեն, երեխաներին հնարավորություն տա ինքնակատարելա գործվել, ինքնաբացահայտվել, հետո մարզից դասը մեկին վերջանում է 4-ին, ի՞նչ անի, ավտոկաների վիճակը խայտառակ վատ, այդ երեխան աղջիկ երեխա մարզից գյուղից, ի՞նչ անի 3-4 ժամը, ծնողների վիճակը պատկերացնում եք, ինքը պիտի իր բուհում անցկացնի, բայց մեր բուհերը չեն վերայմաստավորվել, որ մեր բուհերը խնդիրներն են, մենք բոլորս գիտենք, բայց ընկերներ, այս մոդելով եւ այս մոդելներով չեն աշխատում։ Շնորհակալ եմ։